Նոեմբերի 7-ին Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ են ստացվել, որ մի խումբ անձինք Երևան քոչար փողոցի դիվ 15 շենքի Բաքում վիճում են ու ծեծում իրար։ Կենտրոնական բաժնի քրեական հետախուզների տեղեկություններով նրանց մոտ զենքեր ու դանակներ կան։ Հնարավոր ողբերգական հետևանքները կանխելու նպատակով կենտրոնական բաժնից եւ բաժնի Մարաշի բաժանմունքից օպերատիվ խմբեր մեկնեցին դեպքի վայր։ Նրանց օգնության հասան Ոստիկանության այլ ստորաբաժանումների ցարայողներ։ Տեղում իրականաց օպերատիվ հետախոզական միջոցառումներով բարձրաց մեջադեպի մասնակիցների ինքնությունը նաև կատարվածի որոշ հանգամանքներ։ Նախնական տվյալներով Երևանում բնակվող մի խումբ տղամարդիկ հinchացրել էին սերական բնույթի հայոյանքներ, քարերով փայտե մահակներով հարվածներ էին հասցրել Արմավիրի եւ Արագածոտնի մարզում բնակվող մի խումբ տղամարդկանց։ Այդ ընթացքում Երևանցիներից մեկը նաև դանակով խփել էր Արմավիրի մարզում բնակվող 40-ամյա տղամարդուն, ապա փայտե մահակներով եւ քարերով վնասել էին նրա մեքենան։ Արագ արդյոք անկման շնորի ոստիկանության ծառայողներին հաջողվել է ձերփակալել մասնակիցներից մի քանիսին այդ ընթացքում նրանցից մեկը մեքենայով փախստի փորձի արել փորձելով վայրերթի ընթարկել ոստիկանության ծառայողներին իսկ ձերփակալվելու ժամանակ կցել է ոստիկաններից երկուսի зерկերը պատճառելով մարմնական վնասվածքներ դեպքի վայրի զնության փայտնաբերվել են մարտական թմբուկավոր ատրճանակ mazda magnishi ավտոմեքենա որում երկու ատրճանակ կար եւ այլն մեքենանները տեղափոխվել են բażնի պահպանվող հատուկ ածկա դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ ողազվում են։ Ծանոթում, յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարորության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրը